Ուկրաինայի կրթության և գիտության նախարարության Տերնոպոլի ազգային պետական տնտեսագիտական համալսարանի Երևանի կրթագիտական ինստիտուտը երիտասարդների համար անցկացրեց շնորհանդես, որտեղ ներկայացվեց պետական համալսարանի ուսուցման մասին։ Երևանի կրթագիտական ինստիտուտում ուսուցումը իրականացվում է կրտսեր մասնագետների բակալավրի, մագիստրոսի կրթական որակավորման աստիճաններով։ Երևանի կրթագիտական ինստիտուտի շրջանավարտները ստանում են մայր բուհի Տերնոպոլի ազգային պետական տնտեսագիտական համալսարանի դիպլոմ, որը ճանաչված է աշխարի 82 երկրներում։ Շնորհանդեսը այսօր տեղի ունեցավ Ռաֆայել Ջավախ կրթամշակութային կենտրոնում, որին ներկայացնվեցին Ինոցմինդայի երիտասարդները։ Մանրամասը կարող եք դիտել հաջորդ շաբաթ մեր եթերում։